մի շարք այլ բաներում ասիսում ձևավորվեց, բայց պրակտիկան պետք է շարունակել, եւ մենք ունենք այդ գործը, եւ պետք է շարունակենք դա ծառայել ձեզ մոտ, անպայման այս երկու տարվա մեջ ներսես արդեն նախապատրաստել էր ուղղակի ոնց որ չարժողվեց գնալ Ամասիայում եւ Ուկասիանում ստեղծել այդ ամենը, այսինքն ամենուրեք պետք է շարունակենք մեր այդ գործունեությունը։ Բոլոր կարևոր հարցերով արվել են հայտարարություններ եւ հայտնվել են տեսակետներ։ Այդ տեսակետները շատ անգամ դարձել են, այսպես ասած, իշխող տեսակետ հանրային դաշտում։ Այսինքն մենք հայտնում ենք տեսակետներ, այդ տեսակետները տեսնում էին մարդիկ եւ այդ տեսակետների առումով ուրեմն կարասել ենք դարձնենք այդ տեսակետները հանրային դաշտում իշխող։ Եվ այստեղ շատ կարևոր է իհարկե մեր մամուլի դերը, այստեղ կարևոր է ձեր դերը, որ դուք տեղերում եք դա տարածում, տեղերում եք քննարկում այդ հարցը, եւ իհարկե դա պետք է անդրադարձ ունենա նաեւ քաղաքական գործընթացներում, որովհետև մեզ սպասում են շատ հետաքրքիր եւ կարեւոր քաղաքական նաեւ գործընթացներ, խոսքը ներքաղաքական, ասեմ, որ օրինակ Չարենցավանում հաջողվեց քաղաքապետի ընտրությունների ժամանակ կազմակերպել այնպիսի ուրեմն մթնոլորտ, որի արդյունքում կարելի ասել ընտրվեց մեր պատկերացումով ուրեմն լավագույն թեկնածուն, եւ դա ուրեմն իհարկե նաեւ մեր փոխնախագահի եւ Չարենցավանի կազմակերպության աշխատանքի արդյունքն է։ Ասեմ ձեզ, որ տարվա ընթացքում եղել են բազմաթիվ հանդիպումներ տարբեր դեսպանների հետ, Ռուսաստանից եւ Բելարուսից քաղաքագետների հետ, պետական գործիչների հետ, որտեղ ներկայացվել են մեր դիրքորոշումները, եւ մենք իհարկե լսել ենք մեր գործընկերների տեսակետները։ Կազմակերպվել են ցույցեր եւ ակցիաներ եւ պիկետներ, թվով 11 հատ, 11 ակցիա։ Դրանք վերաբերել են եւ բիոլաբորատորիաներին, եւ ուրեմն մենք կազմակերպել ենք ողջ ունի ակցիաներ Ռուսաստանի հետ մեր ուրեմն դաշնակցային հարաբերությունները աջակցելու նպատակով։ Ցույց ենք արել ԱՄՆ-ի դեսպանատան դեմ, եւ այլն 11 այդպիսի միջոցառումներ։ Մասնակցել ենք միջազգային կոնֆերանսներին, հենց նոր ես օնլայն կարգով մասնակցում եի եւս մեկին, միջև այդ հաշվետության մեջ գրել էի 6, հիմա կարելի ասել 7, որովհետեւ հենց նոր էլի մասնակցեցի մի կոնֆերանսի, ներկայացրեցի մեր տեսակետները։ Կազմակերպել ենք միջազգային երկու ֆորում։ Մեկը, դուք հիշում եք, տարվա սկզբին կանանց ֆորումներ ընդդեմ նացիզմի, եւ երկրորդ միջազգային ֆորումը, դա օշականի ճակատամարտի 195-ամյակն էր, երբ որ շատերի ակտիվ մերկուսակցությունը մասնակցեց այդ բոլոր գործողություններին, եւ ելեմ ասում, մենք գտնվում ենք առանցքային դերում, մերկուսակցությունը գտնվում է առանցքային դերում այդ միջոցառումների ընթացքում։ Կազմակերպել ենք մարտի 19-ին հանրահավաք երթ ի աջակցություն ուրեմն Ռուսաստանի հատուկ գործողության Ուկրաինայում, ասեմ, որ ըստ էության միակ շարժումն էր, որը որ այդպիսի ուրեմն քաղաքական ակցիա անցկացրեց Հայաստանը, եւ կազմակերպել ենք կլոր սեղաններ եւ կոնֆերանսներ թվով 7 հատ, երկու համերգ, հայ ռուսական բարեկամության երկու համերգ են կազմակերպել։ Ընդունել ենք Ղրիմի եւ Սևաստոպոլի պատվիրակությունները Հայաստանում, անցկացրել ենք Ղրիմի օրեր, ուղարկել ենք պատվիրակություն Արցախ,
ընդ որում այն պահին, երբ որ ուրեմն Բերձորի եղավ Աղավնոյի ուրեմն հարցներ մենք ուղարկել ենք աջակցության պատվիրակություն, եւ այդ պատվիրակությունը մենք փորձեցինք ամեն ինչ անել, որպեսզի այս իշխան դավաճանական իշխանությունները չհանձնեն այդ տարածքները, բայց ցավոք սրտի մենք ամենակարող չենք։ Ասեմ, որ Արցախի թեման մշտապես եղել է մեր ուշադրության կենտրոնը։ Մենք Արցախի վերաբերյալ ոչ միայն այդ պատվիրակություններ, այլ մենք բազմաթիվ հայտարարություններ ենք արել։ Մեր մամուլում բազմաթիվ հրապարակումներ են, եթե կարելի ասել ամենօրյա ռեժիմով։ Մի քանի անգամ մեր լրագրողը Իլոնա Ազարյանը մեկնել է Արցախ, գործողվել է Արցախ եւ այդտեղից ուրեմն ինֆորմացիաներ են փոխանցել մեր լրատվական միջոցների համար եւ այս առումով իհարկե կարող եմ ասել, որ կատարվել է այնպիսի աշխատանք, որ չգիտեմ, կա եւս մեկ կուսակցություն Հայաստանում, որ այսպիսի ծավալով, այսպիսի բազմազանությամբ եւ այսպիսի գաղափարական հստակությամբ կազմակերպել է այսքան միջոցառում, կատարել այսքան գործունեություն, տպագրել է թերթ, կայքեր, մենք այս տարի երկու կայք ենք արդեն, դուք գիտեք, հրապարակում, եւ երկու թերթ, եւ գործում է մեր YouTube հեռուստատեսությունը, այսինքն այնքան հագեցած է աշխատանքը, որ ելեմ ասում, կարծում եմ, որ չի գտնվի ևս մեկ կուսակցություն, որը այսպիսի ծանրաբեռնվածությամբ, ակտիվությամբ եւ գաղափարական հստակությամբ կատարել է իր աշխատանքները։ Այս առումով ասեմ, որ մենք վաղ նույնպես ևս մի գիտապրակտիկ կոնֆերանս ենք անցկացնում նվիրված Սովետական Միության ձևավորման 100-ամյակին։ Եվ ձեզ բոլորիդ հրավիրում եմ վաղը Մետրոպոլ հյուրանոցում ժամը 1-ին այդ գիտա գործնական կոնֆերանսին։ Մի խոսքով, աշխատանքները կատարվել են այսպիսի ծավալով, եւ որպես հաշվետվություն ես ուզում եմ հենց դա ձեզ ներկայացնեմ։ Իհարկե պետք է մենք խոսենք նաեւ մեր գաղափարական հիմքերի վերաբերյալ, ինչի մասին ենք մենք խոսում, ինչի մասին ենք մենք պնդում։ Ցավոք սրտի մենք մի քանի անգամ արձանագրել ենք, որ այն նվաճումները, որոնք մենք ունեցանք 3-րդ հանրապետության ժամանակահատվածում, երեքի այդ 30 տարիների ընթացքում, կարելի ասել այդ ձեռբերումները մեծ մասով կարելի ասել կորցված, որովհետև այն, ինչ որ կար, այսինքն վերամիավորված Հայաստան, որը որ ձևավորել է իր անվտանգության պաշտպանակության համակարգ, իր տնտեսական բալանսը, իր բանակը, որը որ ունակ է պաշտպանելու երկրի սահմանները, իր համակարգերը կրթական, առաջի հերթին կրթականն եմ ուզում առանձնացնեմ, դաստիարակչական, տնտեսական եւ այլ, այդ համակարգերը եւ այդ ամբողջ այդ կառույցը, կարելի ասել, փլուզված է ամբողջությամբ, եւ այսօր իհարկե մենք խոսում ենք, որ պետք է իրականությունը դա է, եւ իրականությունը չես փախչի։ Իրականությունը դա է, որ եթե մենք չկարողանանք ձևավորել 4-րդ հանրապետություն, ապա մենք կորցնենք ընդհանրապես պետականությունը եւ կորցնենք ընդհանրապես մեր ժողովրդի այդ մնացորդները, կարելի ասել, որովհետև ցավոք սրտի 30 տարվա մեջ մեր ազգաբնակչությունը կիսով չափ կրճատվել է։ Հիմա, երբ որ մենք խոսում ենք 4-րդ հանրապետության մասին, շատերը հարցնում են, բայց այդ ի՞նչ է եւ դա ո՞նց է։ 4-րդ հանրապետությունը մենք պատկերացնում ենք Ռուսաստան-Բելարուս միության մեջ, իսկ Արցախը ընդհանրապես պատկերացնում ենք, ուրեմն Արցախի, այսինքն մնացորդների պահպանությունը պատկերացնում ենք, ուրեմն
protectorat vorbesc Rusastanii covid. Cam ait miutenakan petrucian covid. În ce aveli ierke. La afgani este Hayastana călni ait miutenakan petrucian mejerort pahadri cerkire. Այլ տարբերակներ իհարկե չկան։ Եվ այսօր, երբ որ խոսում են մարդիկ անկախության մասին, հա, այդ Սորոսի ստրուկները եւ ուրեմն արևմուտքի սովորական ագենտները, անգլիական ռազմվեդկայի ագենտները այսօր խոսում են անկախության մասին, ուրեմն խոսում են այն մարդիկ, ովքեր ոչնչացրեցին այդ անկախությունը։ Խոսում են այն մարդիկ, ովքեր ոչնչացրեցին, ուրեմն երկիրը, երկրի տարածքային ամբողջականությունը եւ նվաճումները, ովքեր ոչնչացրեցին Հայաստանի բանակը, ովքեր ոչնչացրեցին անվտանգության համակարգը, կրթության համակարգը եւ այլն։ Խոսում են այդ մարդիկ անկախության մասին։ Խոսում են փորձելով այդ անկախությունը հակադրել, ուրեմն, ինտեգրացիոն գործընթացներին։ Այն դեպքում, երբ որ ընդհակառակը անկախությունը պահելու համար պետք է գնա ինտեգրացիոն գործընթացներ։ Այսինքն, ինտեգրացիան է, որ մեր անկախությունը կարող է պահել։ Որևէ այլ լծակ այսօր Հայաստանը իր անկախությունը, ինքնիշխանությունը եւ տարածքային ամբողջականությունը պահելու, առավել եւս Արցախի մասին խոսքեր չկա, պահելու հնարավորություն չունի։ Սա ցավալի փաստ է, բայց սա փաստ է, սա իրականություն է, որից փախնել հնարավոր չի։ Եվ մարդիկ, ովքեր ուզում են փախնել այդ իրականությունից, ապրում են ստվերների, ուրեմն աշխարհում, ստվեր, իրականության ստվեր, տնտեսության ստվեր, երկրի ստվեր, հա, ստվերների աշխարհում են ապրում եւ չգիտեն իրական կյանքը որտեղի եւ ինչպես է։ Իրական կյանքը այն է, որը որ այսօր մենք տեսնում ենք մեր սահմաններում։ Իրական կյանքը այն է, որ մենք տեսնում ենք, որ ինչ է կատարվում Արցախում, այս է իրական կյանքը։ Մեր պատկերացումները Արցախի հետ կապված հետեւյալն են։ Մենք ասել ենք եւ շարունակում ենք ասել, մենք կողմ ենք խաղաղության։ Այսօր հայ ժողովրդի վիճակի չի եւս մի պատերազմ, եւս մի ուրեմն Բախում ռազմական դիմակայության դիմագրավելը։ Ինչքան էլ մենք ուզում ենք, որ դա լինի այնպես, մեր բանակը այնպես են քանդել եւ հատուկ այնպես են ուրեմն շարունակում քանդել, որպեսզի մենք ինքնապաշտպանության չկարողանան դիմել։ Մենք խաղաղության կողմ ենք, բայց այն խաղաղության պայմանագրին, որը մեզ առաջարկվում է, իհարկե դեմ ենք։ Այն խաղաղության պայմանագիրը, որտեղ պետք է ստորագրվի Արցախը ուրեմն Ադրբեջանին հանձնելու թեզը, իհարկե մենք դրան դեմ ենք։ Մենք չպետք է դա համարենք նորմալ կամ ընդունելի, նորմալ չէ, ընդունելի։ Եվ պետք է ամեն ինչ անենք, որպեսզի այդպիսի պայմանագիր չստորագրվի, այդպիսի դավաճանական պայմանագիր։ Էլեմ ասում, Արցախի մոտակա գոնե անվտանգ ապագան ապահովելու գոյությունը, նույնիսկ գոյությունը ապահովելու համար մենք գտնում ենք, որ պետք է Արցախը լինի Ռուսաստանի պրոտեկտորատի տակ։ Այլ տարբերակ չկա, չի երևում։ Եվ մոտակա ժամանակներս ոնց որ թե չի էլ լինելու։ Այդ Ռուսաստանը համաձայն է։ Առաջինը մենք պետք է խնդրենք, հետո տեսնենք համաձայն է թե համաձայն չի։ Բայց ոչ թե սկզբից հարցնենք, դու համաձայն ես թե համաձայն չես, հետո նոր որոշենք, խնդրում ենք թե չենք խնդրում։ Բնականաբար այստեղ այդ հարցը կա։ Արցախի խաղաղության պայմանագիր կնքելը հեչ պարտադիր չի, որովհետև դուք գիտեք, որ ասենք Ճապոնիան եւ Սովետական Միությունը եւ միջև հիմա Ճապոնիան եւ Ռուսաստանը խաղաղության պայմանագիր չեն կնքել։ Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո միջև օրս խաղաղության պայմանագիր չկա։ Բայց կան տնտեսական հարաբերություններ, ճանապարհներ, դիվանագիտական հարաբերություններ, քաղաքական հարաբերություններ եւ վերջապես չկա պատերազմ այդ երկրորդ 2045 թվականից ընկում պատերազմ չկա։ Կան տարածքային վեճ, կա տարածքային վեճը, տարածքային վեճի հետևանքով չկա խաղաղության պայմանագիր, բայց նորմալ այդ պետությունները իրար հետ ուրեմն հարաբերվում են։ Այսպիսով ուրեմն այդ խաղաղության պայմանագիրը մենք գտնում ենք պետք է Նիկոլին, որպեսզի հրաժարվի Արցախից, պետք է Ադրբեջանին, որպեսզի ֆիքսի իր տիրապետությունը Արցախի նկատմամբ, պետք են ամերիկացիներին, անգլիացիներին, որպեսզի դրանով դուրս մղեն Ռուսաստանը տարածաշրջանից, պետք է Թուրքիային, որպեսզի
ըստ էության իր տիրապետության տակ առնի Արցախը, պետք չի հայ ժողովրդին եւ Հայաստան պետությանը որպես հայերի պետության, որը ցավոք սրտի այսօր գտնվում է օտար եւ արտաքին կառավարման ներքո։ Այդ մարդիկ, ովքեր այսօր զավթել են իշխանությունը, դա արտաքին կառավարում են իրականացնում, ենթարկվելով թուրք եւ անգլիական, ուրեմն դիվանագիտական, անգլո-ամերիկյան դիվանագիտական, ուրեմն թելադրանքներին։ Այլ հարցը, որ ուրեմն ինչպես պետք է լուծվեն այն կետերը, որոնք կան 20 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարագրի մեջ, հասկանալի է, որ այդ կետերը պետք է կատարվեն երկու կողմից, Հայաստան այդ կետերը նույնպես չի կատարում։ Մենք ուզում ենք, որ Ադրբեջանը ամբողջությամբ կատարի, Ադրբեջանը ասում է, դուք էլ կատարեք, Նիկոլը չի կատարում։ Ինչ չի կատարում Նիկոլը։ Այդտեղ կետ կա, որ պետք է ճանապարհ տրվի ադրբեջանական բեռները, ուրեմն անարգել տեղափոխելու Ադրբեջանից Նախճեվան եւ հակառակը, ուրեմն Հայաստանի տարածքով։ Այդ ճանապարհը պետք է վերահսկի Ռուսաստանի հատուկ ծառայությունները, պետք է վերահսկեն ըստ պայմանագրի։ Հասկանալի է, որ Նիկոլը ամեն ինչ, Նիկոլին հանձնարարված է, Նիկոլին իր սորոսական այդ բոլոր ճտերին հանձնարարված է այդ կետը տապալել, որպեսզի ռուսական հատուկ ծառայությունների ստորաբաժանումները չմտնեն Սյունիք եւ չվերահսկեն այդ Ադրբեջանի բեռնափոխադրումները, որովհետեւ Ադրբեջանը ոչ միայն սեփական բեռներն է փոխադրելու, այլ ՆԱՏՕ-ական, ուրեմն Թուրքիայի հետ, ուրեմն փոխադրելու են նաև ՆԱՏՕ-ական բեռներ։ Եվ պարզ է, որ ռուսական հատուկ ծառայությունների ստորաբաժանումները, ուժային ստորաբաժանումները, եթե կանգնած լինեն ճանապարհի վերահսկողության վրա, ուրեմն այդ ՆԱՏՕ-ական բեռները, Թուրքիայի բեռները տեղափոխելը, Անգլիայի բեռները, Ամերիկայի բեռները տեղափոխելը կդժվարացվի։ Հասկանալի է, որ այդ ամենը ձեռք չի տալիս առաջերդին Ամերիկային, Թուրքիային, Անգլիային, եւ Նիկոլը իհարկե հենց հենց այդ պատճառով ասում է, ոչ, մենք ոչ մի ճանապարհ մենք չենք կարող թույլ տալ, որ ինչ-որ մեկը գա մեր հողում, վերահսկի եւ այլն։ Այն Նիկոլը, որ այդ ճանապարհների կեսը արդեն տվել է Ադրբեջանին։ Գորիս, Կապան ճանապարհը առանց պատերազմի, առանց կռվի, առանց դիմադրության հանձնել է Ադրբեջանին։ Այսօր նորմալ կապ Կապանի եւ ուրեմն Իրանի հետ մենք չունենք, որտեղ դա փոխարեն ոչ մի բան չի սարքել։ Եվ այդ մարդը, որ ինքնակամ հանձնել է Արցախի մեծ մաս Գորիս Կապան ճանապարհը եւ այլ եւ այլն, այդ մարդը այսօր խոսում է, որ ասենք այդ մի ճանապարհը ես չեմ տալու, մենք պետք է բոլոր ճանապարհները պետք է ենթարկվեն մեզ եւ այլ եւ այլ։ Իսկ զորով գործը տանում է դեպի պատերազմ, դեպի սրացում, դեպի բան։ Այն դեպքում, երբ որ հարցը սկզբունքորեն շատ հեշտ լուծվում է, Ռուսաստանը ասել է, որ այդ ճանապարհը Հայաստան մուտք գործելիս ադրբեջանական բոլոր բեռները անցնում են ուրեմն մաքսային վերահսկողություն, որտեղ դա միայն Հայաստանի սահմանը չէ, այլ դա ԵԱՏՄ-ի սահմանն է, դա Ռուսաստանի պահանջն էր։ Մեկ, երկրորդը անցնում են ուրեմն պասպորտային, ուրեմն այդ բոլոր վերահսկողությունները, եւ դրանից հետո ուրեմն այդ բեռները պետք է ռուսական վերահսկողության տակ տեղափոխվեն Նախճեվան կամ հակառակ ճանապարհ։ Ոչ, Նիկոլը դրան ամեն ինչ անում է, որպեսզի այդ բանը չիրականանա, որպեսզի Ալիևն էլ ասի, դե որ դու դա չես անում, 9-րդ կետը չես կատարում, ես էլ 6-րդ կետը չեմ կատարում, Լաչինի ճանապարհը փակ եւ ամեն ինչը գործը տանեմ պատերազմի, որպեսզի ի վերջո Արցախյան մնացորդներն էլ ոչնչացնեն, ռուսական ԽԱՊ ուժերին այդտեղից հանեն եւ այլ եւ այլ։ Հայաթափում եւ ռուսաստանը, հայաթափումը Ադրբեջանին, Թուրքիային է պետք, իսկ Ռուսաստանի զորքը այստեղից հանելն էլ դա Թուրքիային եւ ուրեմն անգլո-ամերիկյան այդ ուժերին է պետք, ՆԱՏՕ-ին է պետք։ Սա է իրականությունը, որը մենք տեսնում ենք։ Դրա համար իհարկե այս իշխանություններից ձեռք ազատելը դա մնում է մեր ժողովրդի առաջ կանգնած առաջին խնդիրը, առաջին պայմանը, որից հետո կարելի է խոսալ ուրեմն մնացած քայլերի վերաբերյալ։
Եվ շատ կարևոր է նաև քաղաքակրթական կռիվը, որը այսօր տեղի ունեն։ Դուք գիտեք, որ 30 տարի մեզ ստիպում էին առաջինը հրաժարվել մեր պատմությունից։ Ասում են սովետականությունը վատն էր, այ ամերիկանը լավ, անգլիանը լավ, բայց սովետականությունը վատն էր։ Եվ մարդկանց ուղեղի մեջ մտցրել են, որ վատ էր, բայց այն սովետականությունը, որի ժամանակ 71 տարի մեր Հայաստանի Հանրապետության երկրորդ հանրապետությունը ըստ էության չէ, ստեղծվել է նա, որտեղ միջև այդ ոչ մի բան չկար, ոչ մի բան չկար կարելի ասել, և որի հետ 30 տարի մենք էլ ուտում ենք այդ այն ժամանակվա ստեղծած, 30 տարվա մեջ ոչ մի բան չենք ստեղծել, կան գրեթե ոչ մի բան չենք ստեղծել, ինչ որ ստեղծել ենք, ինչ որ ոչ թե ստեղծել ենք, ձեռք ենք բերել, խոսքը Արցախի ազատագրումն է, դա էլ կորցրել ենք, ինչ որ ունեցել ենք միջև այդ Գորիս Կապանին ճանապարհը, դա էլ ենք կորցրել, մի բան էլ ավել, այդպես որ հարց են տալի մարդիկ, բա ինչ ենք մենք նշում առաջի հանրապետությունը և երրորդ հանրապետությունը, բա երրորդ ինչ չենք նշում, տրամաբանական չենք նշում այն հանրապետության օրը, որի օրոք մեր ժողովուրդը կարելի ասել դատարկ տեղը կարողացել է վերհառնել և ուրեմն ձևավորել իր պետականությունը, իր ուրեմն մշակույթը, իր վերականգնել ուրեմն իր բոլոր ստրուկտուրաները, որոնք 1000 տարի կորսված էին, դա խոսքը պետականության ստրուկտուրաների մասին է։ Այսինքն մեզ փորձել են քաղաքակրթորեն զրկել մեր իսկ պատմությունից, մեր իսկ հպարտությունից, մենք միշտ հպարտացել ենք, այսօր էլ ենք հպարտանում են մեր նվաճումները, որ մենք ունեցել ենք հենց սովետական Հայաստանի պայմաններում, մեզ փորձում են դրանից զրկել, ու մեզ փորձում են արհեստական մտքեր, արհեստական տոներ, արհեստական մեր հետ կապ չունեցող ինչ-որ բաներ սերմանել մեր հետ, և այս հակաբարոյական, հակաքրիստոնեական այդ քարոզը, որ տարավում է, հա, արևմուտքից եկող, դա աղանդներն են, դա այդ միասեռականներն են, դա այդ ուրեմն սպառողական մտածելակերպն է, դա սեփական հայրենիքին որպես միայն հարստանալու ուրեմն աղբյուր դիտելն է, եւ այդ ամենը փորձել են 30 տարի մեր մեջ ուրեմն ներարկել, Սորոսի հիմնադրամ, չգիտեմ, աղանդներ, բազմաթիվ ՀԿ-ներ արևմուտքից ծնվող, մեր դժբախտությունը, մեր ժողովրդի դժբախտությունը ագահության մեջ, մենք ագահ ենք ավելին, քան թույլատրելի է պետականություն պահելու և զարգացնելու համար, այստեղ է ամբողջ խնդիրը, և ցավոք սրտի այսօր մենք տեսնում ենք շատ անգամ մարդիկ առանց թաքցնելու, որ իրանք ստանում են դրա համար փող, պատրաստ են ուրեմն զոհաբերել երկիրը, վաճառել հոգին, վաճառել սատանային, հրաժարվել իրենց կրոնից, հրաժարվել իրենց երկրից, հրաժարվել իրենց սեռից անգամ, միայն թե ուրեմն ստանան փող։ Գիտեք, այդ ուրեմն սատանայական այդ ուրեմն մոլուցքը, որը ցավոք սրտի մեր համակարգացիների մեջ շատ է ներթափանցել, բերեց այսօրվա։ Եվ այդ քաղաքակրթական բախումը, որ կա, այսինքն մենք ուզում ենք պահպանել մեր ազգային պատկերացումները, ազգային արժեհամակարգը, կրոնը, իսկ մեզ ստիպում են դրանից հրաժարվել։ Եվ միակ այսօր ուժը աշխարհում, ով որ կարող է դրա կանգնել ի պաշտպանության դրա, դա Ռուսաստանն է։ Այսօր Ռուսաստանը աշխարհում միակ պետությունն է, ով որ պաշտպանում է արևելաքրիստոնեական արժեքները, օրենքներով, գործողություններով, զենքով, զորքով, ի վերջո այդ Ուկրաինայի պատերազմը, դա արևելաքրիստոնեական արժեքները պահպանելու պատերազմ է։ Եվ եթե այդտեղ Ռուսաստանը պարտվեց, մենք էլ ենք պարտվելու։ Եվ 5 տարի հետո սա լինելու է լրի ուրիշ տարածք, անունը կարող է կոչվել Հայաստան, կարող է, չգիտեմ, գուցե չկոչվել Հայաստան, կամ աշխարհագրորեն դա լինի Հայաստան, իսկ քաղաքական իմաստով լինի ուրիշ բան,
Դրա համար այս քաղաքակրթական կռիվը որ կա, մենք պետք է այդտեղ նույնպես հասկանանք, որ սա մեր կռիվն է, սա մեր պատերազմն է, և այստեղ հաղթանակը լինելու է մերը, պարտությունը նույնպես լինելու է մերը. Մեր գաղափարախոսությունը ընդհանուր առմամբ սրա մեջ է, և ուրեմն այս առումով մենք մի շարք կառույցների մեջ ենք այսօր համագործակցում. Սա և Եվրասիական քաղաքակրթության ասոցիացիան է, որտեղ Ռուսաստանի, Ղազախստանի և Մոլդովայի, միջինասիական տարբեր երկրների շատ հայտնի գիտնականներն են, ովքեր գաղափարախոսություն են մշակում և այլն, դա միջազգային ուրեմն ստրուկտուրան է, որը որ կոչվում է Ղրիմի բարեկամների ասոցիացիա, որը 40 երկրների էլի մեր նման մտածող մարդկանց է միավորում. Դա ուրեմն մի շարք ուրեմն այսպեսի կրթական համակարգեր են, կրթական, որտեղ հենց կրթությունն է առաջի հերթին դրված ազգի զարգացման, մտածելակերպի, ինքնապաշտպանության հիմքում. Այսպիսի համակարգերում իհարկե մենք համագործակցում ենք, և եթե լինեմ կարճ իմ զեկույցի մեջ, ապա մենք այսքանով ես կսահմանափակվեմ, եթե կան հարցեր, առաջարկներ, դիտողություններ, ճանապարհի հետ կապված նոր ճանապարհ են ուզում կառուցվի ադրբեջանցիները, թե ինչու կա գործող ճանապարհը, իրանց թե ուղղակի միջանցք են ուզում, դե ի՞նչ է այդ իրանց ներկայացնում։ Նա հասկանանք, միջանցք և ճանապարհ տարբերություն է։ Իրանց ուզածը։ Չէ, իրանց ուզածը ամբողջ Հայաստանն է։ Իրանց ուզածը ամբողջ Հայաստանն է։ Իրանց ծրագիրը Հայաստանը վայոց ձորով կտրելն է, մտնել, հա, դեպի Սադարակ, Վայոց ձորով, և այդ ամբողջ տարածքը վերցնել իրենց, իրանց խնդիրը դա է, և Նիկոլն էլ ամեն շտանումը դրան, բանակից մեզ զրկում է, դիվանագիտական հարաբերությունները մտցնում է փակուղի միտումնավոր, իսկ Ռուսաստանի հետ հարաբերությունները կտրում է։ Ինչ վերաբերում պայմանագրով, ուրեմն միջանցքը դա Լաչինի միջանցքն է, 6-րդ կետն է, 5 կիլոմետր լայնություն, միջանցքը պետք է ունենա լայնություն, դա մի ճանապարհ չի, 5 կիլոմետր լայնություն ունեցող ճանապարհ, որը գտնվում է ռուսական հատուկ կոնտինգենտի, ուրեմն հարավար կոնտինգենտի վերահսկողության տակ, սա է միջանցքը, ինչ է հասկացվում միջանցքը, ինչ է վերաբերում ճանապարհին, 9-րդ կետը խոսում է հենց ճանապարհի մասին, այսինքն որը որ նույնիսկ ոչ թե ճանապարհի, այլ բեռների անվտանգ տեղափոխումը։ Այո, բեռների անվտանգ տեղափոխումը դա մեր պարտավորությունների մեջ է մտնում, դա միջանցք չի, դա չունի լայնություն, դա այդ ճանապարհը չի գտնվում որևէ այլ պետության վերահսկողության ներքո, այլ Ռուսաստանի հատուկ ծառայությունների վերահսկողության ներքո է գտնվում տրանսպորտային հաղորդակցությունը, ոչ թե ճանապարհը, միջանցքը։ Երկարգիցը։ Ինչպես? Երկարգիցը։ Երկարգիցը կլինի, թե ավտոճանապարհ կլինի, դա էլ ֆիքսված չի, դա էլ ֆիքսված չի, բայց այդ 9-րդ կետը մեր ձեռնտու կետ է, եթե մենք գնում ենք դեպի նորմալ գոյացություն Ադրբեջանի, երբ մեզ ձեռնտու կետը, ճանապարհները բացվում են, երկարգիցները բացվում են, մենք այսօր տնտեսապես չենք կարող զարգանալ, քանի երկարգիցները չեն բացվում։ Չի կարող Հայաստանը զարգանալ, պետք է բացվեն երկարգծերը, պետք է բացվեն նոր ճանապարհները, չի կարող Հայաստանը զարգանալ այս պայմաններում, դրա համար չի զարգացել, դրա համար էլ Ադրբեջանը 30 տարվա մեջ հետամնաց թույլ պարտության մատնած պետությունից վերածվեց հզորագույն պետության, որովհետև ունի ճանապարհներ, պլյուս ունի իհարկե նավթ, պլյուս ունի անգլիացիներ, ովքեր այդ նավթի մեջ 60 միլիարդ դոլարի չափով ներդրում են արել, բայց էլ եմ ասում, առանց ճանապարհների զարգանալ հնարավոր չի, այսօր
ăna Երևանը լավ գիտի, Արարատյան դաշտի ջերմոցները այսօր քանդվում են, որովհետև չեն կարողանում լարսով հանել բաները, այդ բանջարեղենը եւ այլ եւ այլ։ Այսօր քանդվում, փակվում են։ Հա։ Այսօր գյուղատնտեսությունը, որը ստեղծում է այդ ամենացել Հայաստան, հա, այսօր գտնվում է ամենաողբալի վիճակում, որովհետև չեն կարողանում արտահանել ապրանքը։ Լարսը փակվել է, ну там շատ քիչ թողնակություն ունի այսօր եւ վերջ։ Հա։ Հիմա դրա համար ինչ վերաբերում է ճանապարհին, ես գտնում եմ, որ այո, նորմալ է, երբ որ Ադրբեջանը վերահսկողության ներքո, այսինքն եւ մաքսային եւ անձնագրային եւ ռուսական ուրեմն հատուկ ծառայությունների վերահսկողության ներքո վերներ է տանում կամ արդ է տանում տեղափոխ։ Դրա դիմաց մենք ունենալու ենք ճանապարհներ, դրա դիմաց առաջինը մենք ունենալու ենք խաղաղության ավելի բարձր ուրեմն մակարդակ, քան այսօր, որ ամեն պահի դա կարող է վերածվել պատերազմի։ Դրա դիմաց մենք ունենալու ենք նոր ճանապարհներ, դրա դիմաց ես հուսով եմ մենք ունենալու ենք նաև օթային կապը Արցախի հետ։ Այսինքն պետք է գնալ այդ կառուցողական ճանապարհով, սրանց սորոսականները հանձնարարել գնալ կոնֆրոնտացիայի պատերազմի ճանապարհով, դրա համար այդ ճանապարհը ոչ մի կերպ չի բացվում։ Ինչ վերաբերում նոր ճանապարհների, դա էլ է կետերից մեկը, որ նոր ճանապարհ լինի, կարող նոր ճանապարհ լինի նույն պայմաններով։ Պարզ է, նոր ճանապարհը պետք է սարքի ու փողերով, իհարկե Ադրբեջանը եւ Թուրքիան դա կարող են միանցում սարքել, ինչպես իրենք Լաչինի նոր ճանապարհը սարքեցին։ Եթե թողեն մեզ, դա երբեք չի լինի, մենք 30 տարվա մեջ ոչ մի ճանապարհ չսարքեցինք, բանը, բայց դա չի էական։ Էական այն է, որ դու ստորագրել ես, կատարում ես, եւ դա բերում է ուրեմն գոնե ժամանակավոր, իսկ հիմա մեզ պետք է գոնե ժամանակավոր նվազեցնել լարվածությունը, որտեղ Ռուսաստանը այսօր ի վիճակի չի մի քանի ֆոնտով պատերազմել։ Ու չի պատերազմել։ Իսկ այն, որ Նիկոլի նման ուրեմն անգրագետներ մարդիկ եւ իր թիմը, որոնք գնում են ունաց են գալիս, թե բանա, խաղապաներ իրենց գործը չեն անում եւ այլեւել, դա էլի ազգային դավաճանության դրսևորման ձև է, որովհետեւ այսը չլինեին խաղապաները կամ չկանգնեին թուրքերի դեմը, Ադրբեջանի համար ընդ մտնելը մի քանի, չգիտեմ, օրվա պատմություն է։ Եվ խաղապահներն են, որ այսօր փակել են Ադրբեջանի ներթափանցում Արցախի մեջ։ Եվ խաղապահները ոչ թե Նիկոլնա խաղապահներին փոխում, այլ ռուսական բյուջեն, ռուսական պետությունը։ Հայկական մի դրամ չի գնացել այդ խաղապահներին պահելու կամ զինելու կամ իրենց ասեմ, չգիտեմ, սնունդ ապահովելու համար։ Դրոշը մենակ իջացվի, ես չեմ ասում հայկականը բարձրանա, մենակ դրոշը այդ բարձրացի, իջացվի միջան բոլորի ձեռը գնդացի տան թուրքերի ձեռը Օսմանիան, ոչ մի բան, ոդով արած կանցնա։ Ուրեմն այսօր Արցախի շուրջ կանգնած է ադրբեջանական 100 հազարանոց բանակ։ Հասկանալի է, որ ոչ այդ 2000 խաղապահը, ոչ էլ, ասենք չգիտեմ, մի քանի հազար հայ կամավորները, ովքեր Արցախում ուրեմն ինքնապաշտպանություն են կազմակերպում, իրական բան չի։ Ոչ էլ Հայաստանից թույլ տան հենց մեր ոչ բարով իշխանությունները թույլ տան, որպեսզի մենք ուրեմն այստեղից գնանք օգնության։ Օգնությանը, եթե գնացին, կա ճիշտ ասած չգիտեմ ինչով են գնալը, որովհետև հայկական բանակի մարդունակությունը պարզապես ոչնչացված է։ Եվ պատերազմից հետո այն չի վերականգնվում մի տուննավոր։ Մի տուննավոր մարդասման, ձեզանից 10 հոգի, 20 հոգի մեջ կնձանք հրամանատար գնացին, ռազմագետ գնացքանում։ Դե, ամեն ինչ մենք գիտենք, պատերազմում մեր պարտության առաջին մեղավորությունը հենց Նիկոլինն է և իր իշխանությունը։ Առաջի մեղավորություն, մնացածը դա արդեն ինչ-որ երկրորդ, երրորդ պատճառներ այդքան էական չեն, առաջին հենց դա, եւ որևէ այլ կարծիք այստեղ չկա։ Խնդրեմ, այլ ինչ-որ հարցեր, կարծիքներ։ Իսկ
Կապագայում ինչ է տեսնում։ Ըստ ես ասեցի, ապագայում մեր խնդիրն է Նիկոլից ձեր ազատվել։ Ճանապարհները շատ են։ Հիմա թե որ ճանապարհը կստացվի, ես հիմա ուշադ չեմ կարող ասել, բայց դա պետք է լինի հետևողական պայքար։ Հիմա ճանապարհ կա, Սվարանցը բացել։ Չէ, ասում եմ, որ ճանապարհով ազատվենք Նիկոլից, ճանապարհ սկսած նրանից, որ եկող տարի լինելու են Երևանի քաղաքապետի ընտրություններ և պետք է մոբիլիզացնել ժողովրդին, որպեսզի մերժվի ներկայիս դավաճանական իշխանությունը, սորոսական իշխանությունը, վերջացրած չգիտեմ, հազար մի տարբերակներ կան, որ Նիկոլը կարող է հրաժարական տալ, կամ ուրեմն ժողովրդական լայն զանգվածների ճնշման ներքո, կամ ինչ-ինչ իրադարձությունների ճնշման ներքո, սա է, ճանապարհները հիմա ճանապարհը պայքար է։ Իսկ պայքարը թե որ պահին ինչ արդյունքների կբերի և ուրեմն դա արդեն ուրեմն ընթացքը ցույց կտա։ Իսկ քաղաքապետի թեկնածու դա արդեն Հարունյանը ասեմ ձեզ, իհարկե իշխող այս խունտան ունի տարբերակները, գիտեք, բայց ասենք ընդդիմությունը շարունակում է մնալ պարակտված, չունի այդպես միասնական թեկնածու։ Ինչ վերաբերում է կոնկրետ մեզ, եթե մենք գտնենք ֆինանսավորում, ապա մենք այդ հարցի վերաբերյալ կունենանք մեր տեսակետը, դրա համար հատուկ նիստ կանենք և որոշումներ կկայացնենք։